Սամվել Կարապետյանի բանտում լինելու հանգամանքը բացասական է ազդելու, իհարկե, մեր գյուղեր, որ այցելում ենք, մարդիկ իրեն են հարցնում, իրեն են ուզում տեսնել, քաղաքում էլ ինձ ով տեսնում է, դա է հարցնում։ Մեր իշխանության հաշվարկները երևի դրանում են։ Բայց մեր իշխանությունը մի բան հաշվի չի առել, որ արդարացիության գաղափարը մեր հասարակության մեջ բավական բարձր է, եւ ամեն ավել օր, ինչ Սամվել Կարապետյանին իրենք պահում են, այսպես ասած, ԿԳԲ-ի պադվալում, իրենք հասարակության աչքին կորցնում են արդարադատության վերջին նշույլը, եւ Սամվել Կարապետյանը իր պրինցիպիալ դիրքով արժանանում է մեր հասարակության աջակցությանը։ Դա մենք տեսնում ենք համընդհանուր, մարդիկ հասկանում են, որ նա չի գնում գործարքի, եւ մարդիկ գնահատում են դա, որովհետեւ հասկանում են, որ նա իր համար չի, որ չի գնում գործարքի։